շոու բիզնեսը գնաց։ Դรามար մենք չունենք հիմա շոու բիզնես բաց արծակ։ Արմինկան նշել էր, որ նա դատար քաղցիկ է։ Մեր հարաբերությունները փչացրել են բնականաբար։ Ձեր զուգերքը, որը շատ սիրվեց, որում նկարահանվել էր ներկայիս ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Դա անժամանակ մեր լավ ընկերներն նա այն ժամանակ այսօր չկան մտերմիկ հարաբերություններ երկու անգամ իմ youtube-յան ալիքը jnjlein ակտիվ քննարկվում է եվրոտեսիլ 2024 ես կարծում եմ այս երկը կապ չունի եվրոտեսիլի մրցույթի հետ ջուսը մտածում են հայրանալու մասին բայց դրա համար պարտադիր չի ավոստանալ ինձ թվում է ինձ մտածած էր հետո սրական կյանք սրական կյանք Եթե սեր ինձ մոտ մի տեսակ չի լինում։ Կուզենայի որ որ մամաս միշտ մնար չահել ու չհանար այդ քանը։ Կուզենայի այդ տենս լիներ։ Չեմ սիրում ինձ տեսնեն որ երբ որ ես լացում եմ, ճարժի։ Վարչապետ դառնալու ձեռքում։ Առաջինը ի՞նչ փոխ է իր։ Կուզենայի որ ամեն ինչ ֆիլտրվեր, բայց ճիշտ։ Խանամից առողջ բարեկամ չի, այն ճիշտ երաշխիք վճարում ես հարկեր։ Dazek show business-ը կդզվի հարկերը։ Ողջույն։ 24 TV-ի եթերում կրկին ρανդևուն է այսօր Կիրակի եւ հանդիպել ենք զրուցելու իրականի մասին։ Այսօր իմ հյուրն է հայկական էստրադայի ամենաէպոտաժային կերպարներից մեկը՝ Ջուսը։ Բարի երեկո Ջուս, նորակալ եմ իմ հราվերը չմերժելու համար։ Բարի երեկո։ Ինչպե՞ս ես։ Հիանալի դուք։ Երբ նստած ես ամենասկանդալային ու ամենաէպոտաժային կերպարներից մեկի կողքին, բնականաբար պետք է լավ լինես։ Բայց խոսելու ենք այսպահին ցավոտ թեմաներից։ Ցույց 2000-ականներին հայկական էստրադանի երրորդը։ Էնե ո՞նց։ Համերգներ, շրջագայություններ, երկիչերկույիները անընդհատ ཐարմացնող էին իրենց տեսահոլովակային ֆոնդը։ Այսօր կարծես ինչ-որ մերrial մի վիճակում են գտնվում։ Ինչո՞վ ես այս, այս ամենը դու մեկնաբանում։ Ինչե՞պ դու նույնպես արդեն երկար ժամանակ է ինչ-նոր տեսահոլովակով &= չես եկել։ Երկար ժամանակ չանցել տարիքա դուրա։ Բայց երբ երբ հիշում ենք այն ժամանակ, վա երբ դու տարվա մեջ մի քանի անգամ էր տեսահոլովակներ տալիս։ Ումաստ չնի է այս ժամանակները մի քանի անգամ։ Ինչու փոխվեց։ Չգիտեմ, ամեն ինչ փոխվեց 20-ին, երբ որ կոവിഡ്ը սկսվեց, ամեն ինչ փոխվեց, այսինքն փոխվեց աշխարհը և շատերը գնացին արտերկրներ։ Այսինքն բոլոր ամբողջ շոու բիզնեսը գնաց։ Դรามար մենք չունենք հիմա շոու բիզնես բաց արցակ։ Ունենք միայն ռեստորաններ եւ ակումբներ, ինչ շատ այդքան էլ լավ չի խոսքը։ Ունենք այն ինչ ունենք, բայց ինչ անել այդ ամենը վերադարձնելու համար։ Պետք է բիզնես լինի, այսինքն վերադառնա ճիշտ բիզնեսը, շոու բիզնեսը, այսինքն а դու կար, կարողանաս վաճառես քո երկը, քո tour-ը, քո եսի մինչ ամեն ինչի մի խոսքով, բայց դե հիմա անհնար է այդպեսի բան։ Հիմա ողակի կարող է տեսալով ականել եւ նորից ռեստորաներ եւ ակումներ, զուտ դա։ Չենք կարող չխոսել մի թեմայից, որը շատ քննարկվեց, արծարծվեց, դրվեց ու վերծվեց տայիներ առաջ բոլորը հիշում են ջուս արմինկա, ամենաժերմ ու անքննելի ինկերության մասին։ Բայց եկավ մի օր, երբ սև կատու անցավ, հա, ձեր միջով, այդ մասին շատ են խոսել, թե ինչու այդպես եղավ։ Իհարկե եղան նաև կարծեմ, թե փոխադարձ վիրավորանքներ, մասնավորապես ես հիշում եմ, որ արմինկան նշել էր, որ նա դատարկ աղջիկ է։ oh. Ինչ իրավիճակում է այսօր ձեր հարաբերությունները։ Ա Այդ դերնույնը փաթեշատլավեն վերաբերում է կա։ Այև միշտ ասել եմ ու կասեմ, որ նա ամենաոչային երկչուններից մեկն է Հայաստանում։ Իսկ չես պատրաստվում ինքդ քայլ անել վերականգնելու ձեր այդ ընկերությունը։ Ես պատրաստ եմ, բայց նա պետք է պատրաստ լինի։ Իսկ միգուցե փորձես զանգահարել կամ գերել։ Ահա, չգիտեմ ինչքանով ճիշտ կընկալվի։ Այ և երևի մի օր լավ կլինի ինձ թվում է կդզվի արդեն Եթե վ ամերիկայի շրջակայությունների ընդհանրում չեք հանդիպել։ Դե հիմա ամերիկայում շրջակայություններ չկան էլ նորմալորը, ասենք, օլ հանդիպել են եւ այլն։ Բայց դե մարդ էս կարողա ինչ պետք է լինի, կլինի, ասենք, կարողա ինչ որ ամեն ինչ այն ինչ որ եղելը միչև ա մեր հարաբերությունների չանալը գլինի նորից դեպի լավը գնա։ Իսկ հնարավոր է բարձրաձայնեք այդ ձեր մտեր մի անունը, որ որ այդ լուրերը հասցրել է, հստ եյո, էր հստ շիրյան արբո։ Այսինքն մեր հารաբերությունները փչացրել են բնականաբար։ Ով է փչացնում։ Բայց չեմ ուզում ասեմ, այդ դա սիրուն չի լինի։ Հայտնի դու՞մ։ Հա։ Խոսելով ձեր համագործակցության, ձեր ընկերության մասին, ձեր արվեստի երկրպագունները ըստալաբար հիշում են ձեր զու գերկը որը շատ սիրվեց դարձավ հիթ երգ իմ տարի էր I came through love որում նկարահանվել էր ներկայիս ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը դա այն ժամանակ my love-ը ունկերներնա այն ժամանակ այսօր չկան մտերմիկ հարաբերություններ մի քիչ ուրիշ ոլորտներում ենք մենք տարբեր բայց ընկերությունը ոլորտներ ճանաչում է արդյո՞ք հաստորն հա կարծում եմ հա Ես նկատեցի երբ ուսումնասիրում էի ձեր նախորդ հartzazruitsները, ոչ քո, ոչ arminkayi youtube-յան պաշտոնական ալիքում այդ տեսահոլովակը չկա, հերացված է։ Միգուցե զանգ է եղել, այո։ Ինչ է եղա ոչ մի բան։ Բա ինչու չկա այդ տեսահոլովակը ձեր youtube-ում։ Այ քաշակված մորակի, այսպես կոչված հա ծովահենային մակարդակի զայնագրած եւ youtube-ում տեղադրած։ Դե այն ժամանակից չունեի։ YouTube-յան ալիք դա 2000-ից չորս տարի է։ 15 տարվա այո, պատմություն ունի։ Ո՞նց չունի։ Երեւի ինձ թվում է armin kanel չունի YouTube-յան ալիք։ Այդ դրվել է Սուրեն Տաթևոսյանի կողմից ինձ թվում է։ Այդ տեսարանը կա, ո՞վ նկարահանեց։ Սուրեն Տաթևոսյանն էր։ Այսինքն միտում չի եղել։ Ինչ, ոչինչ ᱵան չի եղել։ Ինձ մոտ կար հետո երբ որ ես ծացեց YouTube-յան ալիք Եղել է այտեսալովակը, բայց երկու անգամ իմ YouTube-յան ալիքը ջնջել են։ Չգիտեմ ինչ, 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 ինչ որ բողոքներ երեկել եւ այնալու այտեսալովակի թե ընդանուր ալիք։ Ընդանուր ալիքը եւ դիտումները ամբողջովին ջնջվել է։ Իմ այն տեսալովակի դիտումներ չեն հավաքում։ Նորերը դե հավաքում։ Այս օրին նաեւ ակտիվ քննարկվում է Եվրոթեսիլ 2024։ Լսել ես արդյոք հայաստանյան ներկայացուցիչի երգը ինչ կարծիք ունես Իրաքանում շատ լավ խումբ է կարծեմ եթե ես չեմ սխալվում Ֆրանսիայի ձերն իրանք а բայց ես կարծում եմ օրինակ այս երկը որը ա ժորթի լեզվով ասում են 68 ա դա կապչունի իևրատեսիլի մrcույթի հետ այսինքն շատ լավ երկ է որպես հարսանե կան հարսանեկների ինչ որ միջոցառումներին շատ կոմերցիոն երկ է լավ սարկած երկ է լավ իհարկե տեսալով ակնել հետաքրքիր է ինչ որ գնչուական գնչ բայց թեման որ ինձ ասում են Ջակո չէ ու ասում են փակագնդի արցոք դա կհասկանա եվրոպական ժողովուրդը բայց կապ չունի չնայած Նորից em asum lav yergi, բայց Եվրատեսիլի համար չի։ Ես դա կը լսեմ, օlnակ քեֆերի ժամանակ։ Բայց Եվրատեսիլի ժամանակ մի քիչ ուրիշ բան է պետք ավելի հետաքրքիր, ավելի լուրջ երերին։ Խոսում ես ու մտածում ես, երբևէ մտահոգածում ճի՞ղ է, է ներկայացնել քո տեխնատացությունը։ Չես падկերացնում դու քեզ Եվրոտեսիլյան բեմում Հայաստանը ներկայացնելից։ Ես падկերացնում եմ, բայց այն մարդիկ ովքեր դնում են այդ տեխնացությունը եւ օվն օվն է տանում է առաջ այդ արտիստներին։ Այնենք պետք է պատկերացնեն։ Չկա հարաբերություններ, շփումներ հենց այդ մարքեթինգի։ Դեռ չեն դիմել ինձ։ Բայց այսօր կարծեմ, թե մենք այն իրականության մեջ ենք, որ ասում են ինքնագովածը ամենալավ միջոցն է։ Միգուցե դու առաջարկես։ Թե դուսի տարբերակը չէ։ Ես սա առաջարկեմ ու իրենք ասեն՝ «Ա, իհարկե»։ Թե դուսի եթե ասեն՝ «Հա, իհարկե», բայց իրենք արդեն կիմանան ու մեն ուղարկում։ Այդպես է ձևը։ Just, դու քո այս ողջ գործունեության ընթացքում, նայվում ինչ Հայաստան ժամանելը տանցնելով ճանապար, բայց կարծես թե պետական լրատվամիջոցներով Հանրայինով չերևում ջուսը։ ե... Ես միշտ կամ բայց թոքշուներում հանրայինում։ Ահա մա դե՞ք չկա այդ թոքշուները, բայց երբ որ թոքշուներ կան, ինչ որ թեմաների շուրջ տարբեր ես կայ։ Բայց եթե ավերսնենք նոր տարի, նկարանումները նոր տարվա կամ ինչ որ երաժշտական, չգիտեմ, մրցույթների կամ ոչ մրցույթ ծրագրերի Ես չգամ, չգիտեմ ինչ մեթական։ Այդքան չի անկալվում ջուսի երկչուհին հանրայինի, թե ինչ որ ֆորմատներ կան, որոնց մեջ չի տեղավորվում ջուսը։ Կարող է այդ ֆորմատների խնդիրն է, բայց ես ոչ միտի առաջարկություններ չեմ ճածրել բացարձակ, ու թե կուս եթե լինում է ինչ որ նախագիծ, որտեղ պետք է ասեն, ով է այդ երկչուհին կամ երկիչը Ես չեմ մասնակցում, բայց ակը միշտ շողորթը գրում է ջուսն է, ջուսն է, ջուսն է, ինչ որ վարբան են տեսնում, այս դա գրքիր, երբ ասում դա ջուսն է, բայց ինձ էլ այդքան են հարցնում, ինչու դու ես, դու ասում ես, չէ, մեր է քի խոսքով այդ 5-ը մտացի հենց այդ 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 ռե այտ ռեժիսորները պետք է մտածեն, ովքեր այդ ամեն ինչ անում են, եթե շողորթը գրում է, մի գուցե կարող են մտածել դրամասին Կամ չկան չեն։ Մեք։ Ջուս մնա մա ջուս։ Ջուս ասելով սկանդալային երկչուհի այսօր հանդիսատեսը առաջինը падկերացնում։ Առաջիններից մեկը լավ падկերացնում է հենց քեզ։ Որտեւ միշտ այդ ամենի կիզակետում ես ամուսնությունդ, ամուսնալուծությունդ այդ ամենն էլ շատ թափանցիկ էր, հա, այսպես կոչված ցիրված բառը դարձել այսօր մեរերում։ Թափանցիկ էր բոլորի աչքի արchev այդա անում ես որպես տեխնոլոգիա, թե քո անկեղծության արդյունքն է, որը երբեմն նաև օգտագործվում է կոդը։ Ես միշտ մտածում եմ այդպես, որ ինչ լինում է ինձ, եթե քանևոր ես հանդրային մարդ եմ, դա պետք է բոլորը իմանան, ինչ որ ես սենս եմ միշտ մտածում, բայց ահա հիմա ուրիշ մի քիչ ձև եմ մտածում, այսինքն Եթե ինչ-որ անznական բան կլինի, կարողա շատ ծածկվել չարժի, ասումա երջանկությունը պետք է լռի այտը։ Մի անգամ ամուսնալուծությունից հետո գրել էի ես կյանքում չեմ ամուսնանալու եւ դա հիանալի փաստ է ինձ համար։ Հա։ Բայց կնոջ համար կարծեմ թե գերնպատակ մայրանալուն է։ Ջուսը մտածում եմ մայրանալու մասին։ Ո՞վ է դรามար, բարտադիր չի ամուսնանալ ինձ ո՞մա։ Բայց ինձ համար բարտադիր է լինի ընտանիքը։ Այո, ո՞թե մի անգամ էլ նշել էի, որ միայնակ մոր կերբալու՞ չէս պատկերացնում։ Չեմ ուզում։ Բացարձակ։ Դա ինչո՞ւ է դա ինձ համար մի քիչ։ Ինձ համար իմ սուբյեկտիվ կարծիքն է, պետք է լինի papa, mama եւ երեխա։ Կամ չլինի։ Եթե չլինի, ուրեմն, չէ։ Այդը Մայքայել Գրարմամբել տարիներ առաջ գրքին նշել էի, որ ես լուրջ աղջիկ եմ, խնդրում եմ սեքսի համար ինձ չգրեք։ Ահա։ Ասա։ Դերևս շարունակում են այդ սեքսի հարաճարկները։ Էլ ավելի։ Ասա, մի ասա, մեկը խոսում են։ Հա, իսկականից ի՞նչ մի։ Անի մասը։ Դարի անկեղծանանք իսկ հանրային դեմքերից լինում են հարաճարկներ, այո։ Այն կամելինը շելերից է, Փորիկովցի աջաները, բան շատ է։ Այ միշտ։ Հա։ Ու ջահելները շատ չնես սելով մնացա։ Ամբողջ ազգը սպասում է ջուսի պատասխանի։ Չի, ամբողջ ազգը չեմ կարծում, բայց շատերը։ Ու ջուսը բոլորին մերժում է։ Բնականաբար սպիտի սիրարվեմ, որ ինչ որ բան լինի։ Բայց սիրահարվես, ախր, քիչ առաջ էլ խոսում էինք, որ ասում ես չեմ ամուսնանալու սիրահարվել։ Ա, բայց ամուսնանալու սիրահարվելը ծախս չունի։ Ինձ մոտ էնցա սեր հետո սրական կյանք, սրական կյանք, հետո ծեր ինձ մոտ մի տեսակ չի լինում, չի ծածվի ինձ, թե մի անգամից կամ պետք է սիրա արվես ու ամեն ինչ լինի, կամ պետք է չլինի։ Բաց հարցակ։ Լավ դժվար օրեր ես ունեցել։ Միշտ լինում է։ Դժվարնա գույն ես կարող եմ ասել։ Ում vraie es hüße տնում, ումն է այն սը, որին կարող ես գլուխդ տնել ու կիսվել ա կիսվել ա, ա, ա հաղթարելու համար այդ դժվարությունները շատ ընկերներ ունեմ մոտիկ ինձ կիսելու մասին եթե խոսքը գնում է ընկերներ ունեմ նաեւ որոնք կարող են օգնել բայց միշտ հույսս դրում եմ ինձ վրա եթե վերցնենք այնց 2018 թվականի թերապևխությունից հետո ակտիվ սկսվեց քննարկվել շոու բիզնեսը հարկային դաշտ բերելու նախագիծը հիշում եմ որ իշխանական աջակցողներից մեկին էլ ինքը տե իր հակադարձել նրա կոշտ գեր առմանը եղան երկիչներ ովքեր մտան հարկային դաշտ եղան նույնիսկ քրյական հոդվածով գործեր երկիչների հանդեպ այսօր նորից կարծես թե բուրը քննարկվում է այդ թեման։ Ինչպե՞ս ես դու նայում դրան ու ինքը աշխատելով վճարում ես հարկեր, հոգե՞վ վերջերս խոսեցին որ թիվ մեկ հերոսը հարկվճարողն է։ Եթե լինի շոու բիզնես իրականում, այն որ ամեն ինչը բաց երևա, բայց ད་ ես ամերգ եմ տալիս, ահա ձեր հարկը դա չի ճիշտ բանը հարգերը բնականաբար բայց մենք չունենք այդ դաշտը շոու բիզնեսի։ Իմ հասկությամբ ական, ակումը երեխաներից կորպորատիվներից նույնպես պիտի լինի։ Կորպորատիվ եթե պիտի լինի, դա պիտի գրանցվի, նախ եւ առաջ եսանում եմ հարսանիք գրանցում եմ։ Ու եսը պիտի օրենքով տամ այդ ամեն ինչ հետոս փողը, կեսը կամ ինչ գիտեմ քանի։ Тоκος, բայց ես աշխատում եմ ակումբում, որտեղ ես գրանցված եմ եւ արկեր ու ուծվում եմ։ Դեռ չկան այդպիսի համերգներ, այնպես մեծ կամ կորպորատիվներ, թե կու շատ կամ չկա, որ ես ասեմ, ես օրնակ գնացել եմ այս համերգին ու վերցրեք։ Բնականաբար խնդիր չկա, ես չեմ փախնում դրանից։ Բայց այդ դաշտը, ի՞նչ գործուն որ ինձ ապել էսի։ Ինչոր Ինչ Ինչ դու ինչոր բացթերեր ունենք դերևը։ Ինչոր բաշի այ այդքան ունենք։ Բարžel դուսուս։ Դա զեկ շոու բիզնես է, կդասվի հարցերը այդքան բան։ Հաղորդման այս հատվածում մի քանի բլից հարցեր ակնկալելով կո անկեղծ պատասխանները։ Որ դարիքում էս առաջին անգամ սիրահարվել։ 4 կամ երեք։ Ահա։ Հիշում ես։ Ոնկա պարտե շա իրան շատ լավ եմ հիշում այդ տղամարդը երեքը այդ տղային սեր սերոժ այրանունը կապուտա աչկերով նա է սիրուն էր ու սենց լավոնական տեսք ուներ միջև իմաց լավոնական տեսքը իմ մեջ կա այսինքն ես սիրում եմ լավոնական տեսքով տղամարդկանց հայ հասարակություն ներեք ձեր մազերը այ ամպատոսքան սեր ունեցել ես շատ ցանրես տան Ми пастике то дозвում եմ։ Ես կարող եմ ինքս անել դրանից։ Դեպրեսիայի մեջ երկար չի մնում։ Չէ։ Չարժի։ Եթե հնարավորություն ունենա իր կյանքը դերսին սկսել։ Ինչ հայල් կերպ կանե իր։ Մի քիչ կուզենալ ավելի նագլոсть։ Տարօրե ճ счастье։ Он у сумеу ուննա նագլոсти, выходило быть наглой։ От тайн։ Կուզենայ ու կուզենայ, որ որ մամաս միշտ մնար չահել ու չհանար այդ քանը կուզենայի այդ տենց լիներ նկարագրիր քո ապագան 5 կամ 10 տարի հետո ոնց ես պատկերացնում ա տուն տուն ցենս կշակ կան մեծ չէ բայց սիրուն սիրուն տուն մի հատ տուն դրամարտ որի վրա ես կարող եմ որ ում վրա այդ տենց ումսի վրա ես կարող եմ դնել իմ գլուխը Օ՜, տեն շատ մանի շլավ կարիերան էլ շատ լավ։ Իսկ այդ դունը Հայաստանում է։ Ուхտի, նաև, թող տեն շլավ։ Վարչապետ դառնալու դեպքում։ Առաջինը ի՞նչ փոխեիր։ Օй, Աստվածներ, շոու բիզնեսը։ Երկու վարչապետ է, չէ՞։ Ահա, ուզո, ու զու զենայ որ այսինքն ամեն ինչ ֆիլտրվեր, բայց ճիշտ խնամի ցառում բարեկամ չի լա, այն ճիշտ երաշխություն որ ջազլիներ նա է որ рэփլիներ նայev, որ ռոքլիներ նայev, ամեն ինչ լիներ, ոչ միայն գլկլոց եւ ինչ որ ռապիս երաշտություն, նույնա տիպ։ Որքան հonորարժคุ զեր ստանալ 1 հելույթի համար։ Որտեղ։ Հայաստանում։ Այսինքն 5000 դոլար կարելի է։ Իսկ այնտեղ քան է ստանում։ Իմա չկա դեռ, նայած որտեղ են անում, նայած, նայած որ ռեստորանտ։ Դա մաչելի է այսօր Jucin հրավիրել կորպորացիան։ Գնային սանդղակը արի նշենք մոտավոր։ Չէ, չարժի դա։ Դե, ստեղից է, ստեղ։ Չարժի, որովհետև պայմանավորվածությունը բոլորի հետ տարբեր է։ Նայած ով է զանգարում։ Դու 4-6-րի մանիպուլյացիաների։ Ահա։ Ինչն է առավոտյան ստիպում Jucin-ը վերցնել իրան կողմից։ Գործերը տարբեր ու կատուն Մենք տեսնում ենք Co Story բաժին կոկատվի շփոտված հայացքը խոհանոցից։ Հա, միշտ ինքը ինձ արագարակ sense թաթերով եւ այլն sense բզումա, որ ես վերկանում իրեն տան ուտելիք, այդքան բան։ Ինչ կցանկանա իր անել, որ դեռ չes արել։ Ես կզենայ ունենալդ ቱ ին շոու իմ սեփական ա դիջե օ ամեն ինչով երաժիշտներով, ա պարողներով եւ սեփական պրոդյուսեր, որ ինձ ճիշտ դրսեвори, այսինքն համերգներ կլինեին ու հարգերը կաкраսկա տարերխի ջան հասկանու։ Ատա էլի կզենայ։ Դզայ քուչեք։ Վերջին անգամ երբ ես արտասվել։ Մի քանի օր առաջ։ Բայց ես սիրում եմ դանել, երբոր ինձ չեմ տեսնում։ Իսկ դա արդյոք tool-ը ծույց չտալու вахը։ Երևի։ Վախը։ Վախեր ունեմ։ Ոճը վախը,al չեմ սիրում ինձ տեսնեն, որ երբորը ես լացում եմ, չարժի։ Միշտ շոպտա։ Դա է զել ավելիք tool-ացնի։ Այ երևի՝ մի բահ, բայց։ Շնորհակալ եմ անկեղծ ու ջերմ զրույցի համար։ Շարժ շնորհակալություն։ Իրող շատ հետաքրքիր էր։ Հարգանք داشտինել բարևներ։ Ես չեմ որ իմ հյուրն այսօր երկճուհի ջուսներ։ Շարունակեք մնալ 24 TV-ի եթերում, կհանդիպենք հաջորդ գիրակի։